Սիրելի աշակերտներ, երրորդ դասարան։ Շարունակում ենք ուսումնասիրել նյութական առավելությունը, եւ ինչպես այն իրացնել, որը ծիսի հասնենք հաղթանակի։ Փորձենք համեմատել խաղախարերը յուրաքանչյուր կողմունի աղուհի նավակ, ծևերն ունեն 3 զինվոր, սպիտակներն ունեն 4։ Ահա այս 4 զինվորը կարելի համա, համարել Նյութական առավելություն, 1 միավոր սպիտակներ ավելուն են։ Հիմա ինչպես այն օգտագործել, որ հասնենք հաղթանակի։ Այստեղ կա մի փոքր հուշում, կամ ինչպես մեր դասագրքում նշված է գախտնիկ։ Իս գախտնիկը հետևյալն է։ Եթե մենք ունենք նյութական առավելություն, պետք է փորձենք փոխանակել մնացած խաղախարերը, օրինակ նավակը նավակի հետ, թագուհին թագուհու որովհետեւ այդ փոխանակումներից հետո մենք ունենանք ավելի པարզ դիրք եւ մեր առաջвелоությունը դառնա որոշիչ։ Հիմա տեսնենք ինչպես այն կարելի իրագործել։ Նավակ D8-ով մենք կստիպենք Սևերին փոխանակել նավակները։ Շախից հետո ᱥևերը կվերցնեն նավակով, որովսի չտան թագուին։ Նավակը վերցնում է D8-ը։ Մենք վերցնում ենք մրցակցի նավակը, տեղի ունեցավ նավակների փոխանակում, սակայն եւս մեկ շախ։ Հիմա շախից ազատվելու համար այստեղ չկա փախստի ճանապար, ծևերը պետք է փակեն շախի ճանապարը։ Տեսեք, մենք ստիպողաբար փոխանակում ենք նաեւ թագուհիները։ Իմի տեսնենք ինչու թագուհիների փոխանակումից հետո մեր ահա այս առավելությունը դարձավ ավելի ակնհայտ նահմիք հալելով կհասնի վերջին հորիզոնական կդառնա թագուհի եւ մենք կհաղթենք եւ եկեք հիշենք նախոր դասից քարակուսու կանոնը մենք ուղղաձիք ենք իջեցնում զինվորից մինչեւ փոխարկման դաշտ այն դաշտը որտեղ զինվորը փոխարկվում է ավելի մեծ խաղախարի գցում ենք քարակուսի Եվ եթե մրցակցի արքան քարակուսուց դուրս է, ինչպես այստեղ։ Քարակուսուն հեռս է չէ։ Եվ քայլը մերն է, ապա մենք անխոճնդոտ անցնում ենք վերջին հորիզոնական։ Եկեք փորձենք։ Ընթադրենք, ահա, A6, արքա D7, A7։ Ուշադրություն դարձրեք զինվոր բարը չեմ ասում, A7։ Արքա C7 եւ մենք այո փոխարկվեցինք թագուհու հաղթանակով։ Ուրեմն նորից մենք առավելություն ունենալու պարագայում, նույնիսկ եթե դա մեկ զինվորիկ է, հիմնականում աշխատում ենք փոխանակել մնացած ֆիգուրները, խաղաքարերը։ Մենք նույնիսկ նախորդ դասընթացին փոխանակեցինք մեր 5 միավորանոց հզոր նավակը մրցակցի 3 միավոր փղի հետ։ Ինչու որ պիտի ստանանք նյութական առավելություն այո մենք վերադարձրեցինք բայց այստեղ ստացանք դիրքային առավելություն բարենպաստ դիրք հաղթելու համար հիմա մեր արքան կվերցնի զինվորիկը կա եւ մեր զինվորը կհասնի վերջին հորիզոնական սա նախորդ ASCII օրինակներ։ Սույն օրինակում մենք եւս մեկ անգամ կտեսնենք այդ մոտեցման այդ գաղտնիքի արդյունավետությունը հիմա այստեղ ը սպիտակներ ունեն առավելություն, հիշենք ինչպես էր այն կոչվում նավակը փղիդե, vorak, եւ որպիսի սևերը բազմաթիվ շախերով ընդհանրենք այստեղ փիղը եւ թագուին սփռնում են մաթ հայտարարել։ Չխոչնդոտեն մեր առաջ խաղացմանը, որպիսի մենք զինվորը օրինակ հասցնենք վերջին հորիզոնական, փորձենք փոխանակել հավասարը հավասարի հետ։ Համարժեք փոխանակություն, օրինակ Մինչպես ինչպես փոխանոկել թագուիները։ Մենք կարող ենք մրցակցի արքային ստիպել հայտնվել սպիտակ դաշտում, որբիսի այստեղ կրկնակի հարվածով ստիպել կատարել փոխանակում։ Բայց քանի որ դեր արքան գտնվում է սև անկյունագծի վրա, մենք նրան շախ ենք հայտարարում d4 դաշտից։ Սև Անկյունագծից է այս, A1-h8-տանկյունագծից։ Թագուի d4 շախ, արքայի միակ նահանջը J8-ն է, եւ արքան հայտնվեց այնտեղ, որտեղ մենք ցանկանում էինք։ Մենք ստիպեցինք Թագուիների փոխանակումը, որը պիսի այն իրականանա։ Հիմա եթե ᱥեւերը չվերցնեն մեր թագուին, մենք կվերցնենք։ Թագուիների փոխանակումից հետո Այո, ծավալկավեսնեն մեկ լրացուցիչ զինվոր։ Բայց դիրքը ավելի པարզեցավ։ Եվ մենք, ունենալով ավելի հզոր խաղախար, նավակ, մենք ահա այսպիսի ցանկապատը կթողնենք, որปիսի արքան չկարողանա մտնենալ, եւ մեր զինվորին չխոչընդոտի վերջին հորիզոնական հասնելուս։ Հիմա տեսնենք ինչ կլինի, եթե արքան մտնենա։ B5, արքա E7, B6 այսպեք փիղը չի կարող փակել զինվորի ճանապարը, քանի որ մենք այստեղ կրկնակի հարված ունենք, մենք կվերցնենք փիղը։ Ահա, ներողություն։ B6։ Հիմա եթե արքան մտոչավ, շարունակես մտնելալ, մենք վերադառնում ենք մեր նախոր դասընթացին։ Վերադառնում ենք որակը, տալիս ենք նավակ փղի դեմ։ Նավակ դեմ եկայլով մենք կապի տակ ենք առնում փիղը։ Եվ եթե արքան, տեսեք, փղը այլևս չի կարող շարժվել, այլապես շախը կբացվի։ Եթե արքան մտնում է զինվորին, մենք հարվածում ենք փղին, մենք պատրաստ ենք տալ նավակը փղի դեմ, բայց մեր զինվորիկը ընտրեմ գնաց հասավ թագուհի։ Այսպես։ Ուրեմն նորից մտածում ե հետեւյալն է, երբ մենք ունենք նյութական առավելություն, մենք աշխատում ենք կատարել փոխանակումներ հիմնականում համարժեք եւ նույնիսկ ոչ համարժեք փոխանակումներ։ Հիմա հիշելով այս գախտնիկը փորձենք նախ գտնել նյութական առավելությունը եւ ցույց տանք այն մտեցումը, որ պետք է գիրառվի։ Նախ ասեմ, որ տրավագրում այս D5 դաշտում ահա այստեղ կա փոքրինչ տպագրական վրիպակ, այստեղ բացակայում է մեկ զինվորիկ։ Եկեք դնենք զինվորիկը։ Ահա, խնդրեմ, D5-ում մենք ունենք զինվոր։ Հավելացնեմ, որ այս ինֆորմացիան հաստատված է Հայաստանի շախմատի ակադեմիայի կողմից։ Ուրեմն D5-ում կա զինվոր, սա տպագրական վրիպակ է։ Եվ փորձենք ջնջել սխալ պատասխանները։ Եկեք սովորենք պատասխանել քննի պահանջների։ Իսկ քննի պահանջը հետևյալն է։ Գնահատում ենք դիրքը եւ ջնջում, ահա այս երկու պատասխաններից sıխալը։ Հիմա այս դիրքում նյութական առավելություն ունեն։ Եկեք համեմատենք։ Սպիտակներ ունեն թագուհի, ինչպես նաեւ 7-ը երկուսական նավակ։ Սպիտակներն ունեն երկու թեթե ֆիգուր, սևերը ունեն մեկ թեթե ֆիգուր։ Սա արդեն առավելություն է։ Զինվորները քանակը 7 Սևերի բարակայում 6, փաստորեն սպիտակներն ունեն հարավելություն։ Զանուշanakmen, որ մենք պետք է ջնջենք սխալ պատասխանը։ Այսինքն, սևերը չունեն այդ հարավելությունը, հարավելություն ունեն սպիտակները։ Եվ որքան է այդ հարավելությունը, հիշեցնեմ, որ հա սպիտակներն ունեն 1 ավել փիղ եւ մի զինվորի կար այստեղ D5 դաշտում, որը մենք նկարեցինք։ Փաստորեն փիղ եւ զինվոր 3-ը գումարած 1-ը հավասար է 4։ Եվ մենք ջնջում ենք սխալ պատասխանը, 3-ը։ Ա ինչպես նաեւ նշ... ինչպես քիչ առաջ նշեցինք, ունեն փիղ եւ զինվոր, ահա ահ, այս փիղը եւ D3-ի փիղը եւ D5-ի զինվորը փաստորեն ջնջում ենք։ եւ, դեղ և, դեղ և, դեղ և զինվոր պատասխանը եւ հեշտությամբ հաղթելու համար, ահա սա այն գախտիկներում մենք ասում ենք Սպիտակները պետք է փոխանակեն խաղախարերը։ Պետք է փոխանակել, եւ մենք ջնջում ենք սխալ պատասխանը։ Չփոխանակելը սխալ է։ Այսքանով ավարտում ենք նյութական առավելության իրացումը։ Շնորհակալություն։ Մինչ նոր հանդիպում։